Ողջույն, Արնյուզի եթերում։ Հաջողության բանաձևներ։ Իսկ թե ինչու ենք մենք գտնվում ավտոբուսում, կպարզեք, եթե շարունակեք հետևել մեզ։ Սեփական մասնագիտության մեջ հաջողության հասնելու համար կարևոր է շփվել այլ մասնագիտությունների տեր մարդկանց հետ, գտնել համագործակցության ուղիներ և ավելացնել գիտելիքները։ Հաջողության հասնելու հերթական բանաձևը գտնելու համար մեր ստեղծագործական խումբը մանկավարժական համալսարանի ուսանողների և պատվիրակության հետ ուղևորվեց Արցախ, Հայկական երկրորդ հանրապետություն։ Հայկական լեռնաշխարհի գեղատեսիլ բնությունը, հայկական երգն ու պարը ճանապարհի լավագույն բաղադրիչն էին։ Երորյա ճանապարհորդության առաջին կայանը Դադիվանքն էր։ Միջնադարյան այս վանական համալիրը կոչվել է նաև Խութավանք, որովհետև կառուցվել է բլրակի վրա։ Եկեղեցին հիմնվել է Քրիստոսի առաքյալներից Թադևոսի հետևորդ Դադեի կողմից առաջին դարում։ Դադիվանքի վերանորոգման ժամանակ իրականացված պեղումների ընթացքում 2007 թվականին վանական համալիր եկեղեցիներից մեկի խորանի տակ գտնվել են Սուրբ Դադե առաքյալի մասունքները։ Այստեղ իրենց տաղանդը ցուցադրեցին Հայկական պետական մանկավարժական համալսարանի պարարվեստի և երաժշտության բաժնի ուսանողները։ Ղարաբաղի հանրապետության խորհրդանիշներից մեկը Գանձասարի եկեղեցին է։ Գանձասար կոչվող վանական համալիրը անունը ստացել է Վանքի գյուղի դիմաց գտնվող բլրի անունից, որի ընդերքում կան արծաթի և այլ մետաղների հանքեր։ Վանքն ունեցել է հարուստ ձեռագրատուն, դպրանոց, որտեղ ստեղծվել են բարձրաշեք ձեռագրեր։ Այստեղ մանկավարժական համալսարանի ուսանողները հնարավորություն ունեցան ծանոթանալ եկեղեցուն, բնությանը և իհարկե հետաքրքիր բնակիչներին։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը անհնար է պատկերացնել առանց հայտնի կոթողի։ Ինչպես հասկացաք, մենք գտնվում ենք Հայկական երկրորդ հանրապետությունում։ Հայկական պետական մանկավարժական համալսարանը համագործակցում է Արցախի պետական համալսարանի հետ, եւ այդ համագործակցության շրջանակներում հաջողության բանաձևի այս թողարկումը նվիրված է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը։ Հայկական գրեթե բոլոր քաղաքներում ամեն տարի աշնանն անցկացվում է բերքի տոն, գյուղատնտեսական ապրանքների ցուցադրում, հյուրասիրություն, բերք ու բարիք։ Հաջողության բանաձևն այժմ գտնվում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վերածննդի հրապարակում, որտեղ նրանք նշում են իրենց բերքի տոնը և այստեղ ելույթ են ունենալու մանկավարժական համալսարանի բարի համույթը։ Ինչպես է ձեր տրամադրությունը? Հիանալի։ Ինչ եք այսօր կատարելու? Այսօր ազգագրական պար ենք ներկայացնելու։
Արցախի վերածննդի հրապարակում էր նաև Լեռնային Ղարաբաղի նախագահը։ Կպատմեք ինչ եք ներկայացնում այս գեղեցիկ տաղավարում։ Այս գեղեցիկ տաղավարը ներկայացնում է Քաշաթաղի շրջանը, ամբողջությամբ Քաշաթաղի բերք ու բարիկներն են, եւ այս խորհրդանշումը հենց Քաշաթաղցին ապրիլյան պատերազմի զենքը ձեռին, իսկ հոկտեմբերին բահով գյուղատնտեսական աշխատանքներ է կատարում։ Եվ այստեղ ցուցադրված է զուտ այն ապրանքները, որոնք որ կան Քաշաթաղում, միայն Քաշաթաղում։ Անկամ մենք ունենք այնպիսի միրգ, որտեղ որ աճում է միայն մեր մոտ, եւ հյուսիսարև արևադարձային պտուղ է, որը կոչվում է կիվատ։ Այս փշոտ։ Այս փշոտը կարելի է վերցնել։ Իհարկե կարելի է։ Ահա, կիվատը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կասեք, ինչով եք զբաղված այստեղ։ Եկել ենք բերքի տոն։ Գառներ ենք բերել, գառներ։ Ոչխարներ ենք բերել, հայթայից են Քաշաթաղի շրջանի հայթաղ գյուղից։ Սեղանին բազմատեսակ ուտելիք եմ տեսնում, հա, կասեք, ինչ է դրված։ Ես ա պանիրա, մեր ստեղծած պանիրն է, մեր ցանած սոխն է, մեր դրած թթուն է, մեր քաշած գինի, մեր թխած լավաշը, մեր մեղը, անտարի մեղը։ Շատապ, իսկ որ խնդրեմ, ձեր գլխակը կարելի է ես դնեմ։ Իհարկե, այո։ Հենց այսպես էլ քաշաթաղցիները նստում են սեղանի շուրջը եւ համտեսում են իրենց հետաքրքիր եւ համեղ ուտելիքները։ Այո։ Հələ ինչպես է ստացվում է։ Դեռ չեմ կարող ասել, պետք է ասեն մասնագետները, Բորիս։ Իսկ քո պատրաստածը ես կփորձեմ եւ անպայման դրական գնահատական կտամ հուսամ։ Շնորհակալություն, բարի։ Կասեք, այդ 7 հայտնի կանանչիները որոնք են մեջը։ Ճրճրող, Բեզմնջուկ, Գինդ, Կերնանջուկ, Ղարաբաղի ասած, Բանջարը, Թրթնջուկը։ Ես հավատում եմ ձեզ ու չեմ հաշվում, հաստատ 7-ն են։ 7-ի շատ է, շատ է, հա, շատ է։ Բայց բացում եք այդ ուստի ես անում։ Ոչինչ, թող իրան ձևով լինի այս մեկն էլ։ Այս մեկն էլ թող իրան ձևով լինի։ Դե ամենահամով է սա լինելու քո թխածը։ Շնորհակալություն։ Ինչպես տեսնում եք, ին պատրաստած շինգյալով հացն է, Բորիս ջան, կփորձես։ Անպայման։ Որ կոկնես ինձ։ Շինգյալով հաց քանի է։ Չէ, հաստատ ապրես։ Շնորհավոր։ Ցանկացած մասնագիտության մեջ հաջողություն կարելի է գրանցել նաև համագործակցությունների շնորհիվ։ Մանկավարժական համալսարանը վաղուց արդեն որդեգրել է նման քաղաքականություն և նոր դռներ բացել իր գործընկեր բուհերի ուսանողների առջև։ Արցախի պետական համալսարանը ստեղծվել է 1969 թվականին։ 1973-ին բուհը ստացել է ինքնուրույն կարգավիճակ և վերանվանվել Ստեփանակերտի պետական մանկավարժական ինստիտուտ։ 80-ական թվականների երկրորդ կեսին Արցախահայության ազատագրական պայքարի նոր փուլի սկզբնավորման օրերին համալսարանը դարձավ համաժողովրդական պայքարի գիտական հիմնավորման օջախ։ Արցախյան ազատամարտի առաջին օրերից ուսանողներն ու դասախոսները կամավոր զինվորագրվեցին Ղարաբաղյան հողում հայության հարատևման պայքարին։ Ժամանակավորապես դադարեցվեցին ուսումնական պարապմունքները Ստեփանակերտի պետական մանկավարժական ինստիտուտում։ Անկախության տարիներին համալսարանն աննախադեպ զարգացում արձանագրեց։ Արցախի պետական համալսարանն այսօր ունի 9 ֆակուլտետ։
Մանկավարժական համալսարանի եւ Արցախի պետական համալսարանի միջև համագործակցությունը տարիների պատմություն ունի։ Պարոն Երեմիշյան, որքանով է կարևորում Մանկավարժական համալսարանի եւ Արցախի պետական համալսարանի համագործակցությունը։ Կարևորում եմ այնքանով, որքանով նպաստում է մեր երկու համալսարանների համատեղ գործունեությանը, առանձնապես ուսանողական շփումների առումով։ Համագործակցությունը իրավական հիմքերով է իրականացվում, մեր երկու ռեկտորների միջև ստորագրվել է համապատասխան համագործակցության փաստաթուղթ, եւ այդ պլանով, այդ համագործակցության պլանով նախատեսված են բազմաբնույթ, տարաբնույթ, ուսումնական, գիտական, կրթական, մշակութային եւ այլ միջոցառումներ։ Հուսով եմ եւ հավատացած եմ իհարկե նաեւ, որ մեր համագործակցությունը հետագա էլ ավելի ամուր հիմքերի վրա պետք է դրվի, եւ այն ուղղությունները, որ արդեն իսկ այս վերջին տարիների ընթացքում իրագործում են, ուսանողական հանդիպումների, շփումների, գիտական գիտաժողովների մասնակցության եւ տարբեր այլ մշակութային միջոցառումների առումով պետք է զարգացնել, կարծում եմ, եւ ընդհանուր մինչեւ կարելի է այստեղ մեր ուսանողների փոխադարձ նաեւ Արցախի համալսարանի ուսանողների պրակտիկան կազմակերպել, եւ այստեղ մեր ուսանողներին եւ Արցախի ուսանողներին Հայաստանում դասախոսների փոխանակություն կատարել։ Անկարժական համալսարանի ավանդական դարձած ամառային դպրոցների ծրագրում մշտապես ներգրաված են լինում Արցախի ուսանողները։ Բացի դրանից համագործակցության այլ ձևեր եւս ունեն ուսանողները։ Մանկավարժական համալսարանի հետ հիմա սերտ համագործակցություն ենք հաստատել մեր գիտական ընկերությունով։ Հենց մի քանի օր առաջ Մանկավարժական համալսարանից էլ խումբ եկավ, մասնակցեց Արցախի հռչակման 25-րդ տարեդարձին նվիրված միջազգային գիտաժողովին։ Մանկավարժական համալսարանի ուսանողները մշտապես եղել են պաշտպանության բանակի կողքին։ Ըստ ցան համագործակցության սկիզբը մենք կարող ենք համարել դեռևս 20-րդ դարի վերջի այդ տասնամյակը։ Այս տարիների ընթացքում այդ համագործակցությունը ավելի սերտացավ եւ կառուցվածքային եւ ծավալային առումով եւ նաեւ բովանդակային առումով, եւ այսօր մենք կարող ենք փաստել, որ մեր շրջանավարտները արդեն իսկ ծառայության են անցնում զինված ուժերի ստորաբաժանումներում, ընդ որում տարբեր մասնագիտությունների տեր շրջանավարտներ, տարբեր հաստիկներում, մասնավորապես կարող ենք նշել օրինակ ռազմական հոկեբանների, մեր զինվորական մանկավարժ հոկեբանների պարագայում նրանք անցնում են ծառայության որպես զորամասերի հրամանատարների օգնականներ, սպա հոկեբաններ։ Երորի այցի ընթացքում էլ պատվիրակները հնարավորություն ունեցան այցելել զորամասերից մեկն ու ծանոթանալ զինվորական առօրյային։ Հաջողության բանաձևն այս պահին գտնվում է զորամասերից մեկում, որտեղ հենց այս պահին մեզ կողջում են զինվորները։ Միշտ եք այսպես ընդունում հյուրերին։ Իհարկե, մենք հյուրերին միշտ պատրաստ ենք ընդունել այս կերպով, երաշտությամբ, ուրախ տրամադրությամբ։ Իսկ երաշտությունը օգնում է մարտական ոգին պահելու համար։ Բաբշե նվագախումբը, ասում են, զորամասի դեմքն է, էլի, զորամասի ուրախությունն ու դուխն է, միշտ պահում է զինվորների դուխը։ Լավ, շնորհակալություն, ձեզ բարի ծառայություն։ Բարդ է զինվոր լինելը։ Ոչ, եթե սիրում ես զինվորությունը, ոնց ասեմ, այդ ամեն ինչը պատասխանատվությունն է մեծ։ Եթե սիրում ես այդ ամեն ինչը, կարող ես ճիշտ կազմակերպես, շատ հեշտ է լինել դնելինել այդ ամեն ինչի մեջ։ Շատ լավ, մաղթում եմ ձեզ ամփորձանք ծառայություն։ Շնորհակալություն։ Զին ծառայողներին ողջունեցին Մանկավարժական համալսարանի պատվիրակները, իսկ ուսանողները հայրենասիրական երգու պարով իրենց երախտագիտությունը հայտնեցին զինվորներին, հանգեցելով, որ հասարակությունը միշտ զինվորի կողքին կանգնած է։ Thank you.
մեծամասն առանձնանում է նրանով, որ վերջին ամիսներին ամենաակտիվ մասնակցություն է ունեցել հայրենիքի սահմանների պաշտպանության գործին։ Հոգիս ասում պատիվս ինձ, զենքս որդուս իսկ սերս մայրերին կտա։ Հզոր ու անպարտելի բանակում ծառայության անցնող զինվորների շարքերում են նաև հայկական պետական մանկավարժական համալսարանի ուսանողները։ Նրանցից մեկը պարարվեստի բաժնի ուսանող Նորի Գասպարյանը հերոսի մահով ընկավ ապրիլյան դեպքերի ժամանակ։ Վարդայացք, բարի ժպի, վերջին խոսքեր պատիվ ունեմ, բիբլիական մասիսի պես, դուք միշտ խիզախ հայոց ծղեց, պատիվ ունեմ։ Մոնթե Հերոս, զինակից ընկերները այսպես են դիմում Արման Կիրակոսյանին, որը քառորդյա պատերազմի մասնակիցներից է։ Ժամը 4-ից մինչև 6-ը առավոտվա կռվում էինք, թուրքերի մեր պոստը լցված, մոտավորապես մի 500 հոգու հետ կռվում էինք։ 14 հոգուց մենակ ես եմ սահմանացել, չգիտեմ ոնց եմ սահմանացել, բայց դեմ մնացել եմ էլի։ Վերջում որ երկու ոտից մի ձեռից վիրավորվել եմ, դիրքը մնացել եմ մենակ ես, թուրքերը հետևից են ընկել, եկել եմ ուրիշ դիրքում ես սկսել ենք արդեն նորից կռվելը։ Շարքային զինծառայող Էդգար Ավետիսյանը մանկավարժական համալսարանի պարարվեստի բաժնի ուսանող է։ Մեկ տարուց ավելի է, որ պարտադիր զինվորական ծառայություն է անցնում։ Հարազատ համալսարանականների այցնանակնկալ էր, իսկ մտերիմների հետ պարը մեծ ուրախություն։ Մանկավարժական համալսարանի ուսանողներն ամենուր են եւ մենք այստեղ էլ գտել ենք մեր ուսանողներից մեկին Էդգար Ավետիսյանին։ Բարև Էդգար։ Բարև ձեզ։ Էդգարը մեզ կուղեկցի եւ ցույց կտա զորամասը։ Գնանք։ Գնացինք։ Կպատմես մի փոքր զորամասի մասին։ Զորամասը շատ մեծ զորամաս է, ասեմ, զինվորները շատ են ու տարբեր։ Կարա գտնենք ամեն տեսակի մարդկանց տեղ։ Բայց փառք Աստծո, կարում են իրար հետ ապրեն, որովհետեւ ամեն մեկն էլ ունի իր բնավորության տարբեր գծերը ու այդ տարբերությունների մեջ իրան կարող են համատեղել։ Կարելի է ցույց տալ քո կոնկրետ մահճակալը որտեղ է։ Իհարկե, ընդեմ։ Ալը հարցեր, ես ամեն ինչի մասին գիտեմ, ես ծառայել եմ, դու խնդրում եմ հարցրունը, հա։ Ես այստեղ տեսնում տարբեր իրեր, որոնք կախված են անկողնուց, ուզում հասկանալ դրանք ինչի համար են։ Կոնկրետ ինչը կասեք։ Օրինակ պայուսակ եմ ես ասում, գուցե դա պայուսակ չի ձեր։ Սա կոչվում է սերժանտական պլանշետ, պայուսակ, որով պետք է պարտադիր ես ամեն սերժանտի համար, պետք է ունենան իրաց դրոշակները, դրոշակների գործողությունը շատ է, չեմ կարող բոլորը ներկայացնեմ։ Պայուսակի պարունակությունը գրիչ, տետեր, կանոն, մատի, թրետին, սրիչ, այն ամեն ինչը, ինչը պետք է գալի սերժանտին իր աշխատանքի ժամանակով պատասխան։ Ալը, ես կարաչարկեմ փափկությունը ստուգես, հա, ուզում ես նստիր մի հատ հասկացիր ինչպեսին է։ Բայց կարող եմ ասել, բավականին փափուկ է։ Այո։ Ճիշտ է, շատ փափուկ, իմ համար է շատ փափուկ։ Մենք կարող ենք ուրախությամբ ասել, որ մեր զինվորները շատ լավ ու փափուկ մահճակալների վրա են քնում, այնպես որ Թույլ դուր, ալա զինվորը չի քնում, զինվորը հանգստանում է ուղղակի։ Համալսարանի գերադարանը բանակի գերադարանին նվիրեց հայ դասականների 400 անուն գիրք։ Հաջողության բանաձևի թիմը շրջեց զորամասում եւ ծանոթացավ բանակային կյանքին։ Զորամասի հյուրերը համտեսեցին նաեւ զինվորական ճաշ։ Զորամասի ավակ խոհարար Նունե Առաքելյանը զինվորների ամենասիրելի ու սպասված մարդն է։ Երբ զորքը ճանապարհվում են դեպի դիրքեր, Աստծուն աղոթք են քանում, ոնց գնում են ուրախ ծիծաղելով, ասենք լավ նպատակներով, նենց էլ հետ գան, հասնեն հետ
մեր գունդ։ Անփորձանք ծառայություն ունենան ու գնան իրանց տները, իրանց ծնողներին, հասնեն իրանց ծնողներին։ Ապրիլյան այդ քառորյա պատերազմին իրանց հետ հավասար եւ պատժվել ենք, եւ լացել ենք, եւ նեղվել ենք, եւ ամեն ինչ։ Թող Աստված ոչ անի, որ նորից կրկնվեն այդ օրերը։ Թող այդ լինի մի հատ երազ մեր երեխիքի համար։ Թող ոչ մի ծնողի աչքից էլ նման արցունքներ չհոսեն։ Թող ուրախության միայն լինեն արցունքները։ Մենք հպարտ ենք, մենք գլուխ ենք հոնարհում այն ծնողների առաջ, ովքեր ունեցել են նման զինվորներ, նման տղաներ, ազգի հերոսներ։ 18 տարեկան տղաները հպարտ, խրոխտ, մեծ կամքի ուժով կաղնել են 35-ից մինչև 60 տարեկան թիկնեղ, հպարտ, չգիտեմ ինչ, բայց որ կամք չունեն նման տղամարդկանց, նման ազերիների դիմաց։ Այն տղան, այն զինվորը, որ պատերազմ չի տեսել, ուղակի նկարներով նայել է, ուղակի չգիտեմ եկից լսել է, որ կարա նման կամքի ուժ ունենա, ասենք ինչպես մեր Մալխասյան Նարեկը, որ գրանատամյոտով այդ չգիտեմ է երևի տենց չի է լինում, օթուժը մեծ, այն օթուժը քցիցած։ Մեկ-մեկ ինձ հարցնում են, դուք տղա ունեք, ասում եմ ես 16 տարի ծառայում եմ, քանի զինվոր իմ ձեռից հաց է կերել, իմ տղաներն են։ Զորամասում անցկացրած օրվա վերջում զինծառայողները հանդիսավոր շարային քայլով հրաժեշտ տվեցին մանկավարժականի պատվիրակներին։ Եվ հենց այսպես էլ ավարտում ենք հաջողության բանաձևի այսօրվա ռեպորտաժը Զորամասից։ Յուրաքանչյուրս ունենք հաջողության մեր բանաձևը, բայց յուրաքանչյուր բանաձևի հիմքում ընկած է կամքն ու խիզախությունը, ինչպես նրանց է։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Երորդյա հագեցած այսն ավարտվեց աննկարագրելի տպավորություններով։ Ուսանողները հրաժեշտ տվեցին արդեն հարազատ դարձած զինծառայողներին և վերադարձան վստահ, որ առաջնագծում թողել են հայրենիքի հզոր պաշտպան հայ զինվորին, ում մարտական ոգին անպարտելի է։ Հայրենիքի